ամփոփելով այսօրվա դատական այս նիստը, ամփոփելով խորհրդի նիստը, նախ ինչ արձանագրումներ ունեք եւ բացարկի միջնորդությունը փաստացի Թումանյանցին առնչվող միջնորդությունը մերժվեց, որքանով էր օբյեկտիվ մերժման հիմքում դրված այդ առարկությունը։ Մարտավարական առումով միգուցե եւ մեր համար շահավետ էր այդ միջնորդության մերժումը, որովհետեւ մեր դիրքերը ավելի ամրապնդվում են այն առումով, որ Ամերիկյանները ներկայացուցիչը ասաց, որ խնդիրը նա է, որ Անդրեասին Պարանը չի իր բացարկի միջնորդությունը մերժել։ Մերժել են տվյալ նիստի մասնակցող ՀԲԽ անդամները։ Եվ որևէ կերպ կիսում դա իրանցն է։ Որևէ մեկ կերպ չեն կիսում, դա հենց իրանցն է։ Եվ ասում է, որ միեդի վճռով խախտում արձանագրված պայմաններում անձը, որ են վերագրվել այդ խախտումը, այս ինչ են ասում այդ անձը, որովհետև ինքն է մնացել նախորդ նիստի մասնակիցներից, մյուսները կամ լիազորությունների ժամկետներն լրացել կամ գնացել են, չգիտեմ։ Նա մասնակցում է մի գործի քննությանը, որով դատավորին մեղադրում են միեդով հիմնարար իրավունքի խախտում կատարելու մեջ։ Պարոն Աբդալյան, մեկ հստակեցում, ամեն դեպքում բացի վերոնշյալ հանգամանքը, մասնակցությունը նախորդ նիստին, նաև մամուլում բազմաթիվ հրապարակումներ են եղել Թումանյանց, Անդրեասյան այդ զույգի կապի մասին, եւ աշխատանքային ընկերություն, եւ այլ հանգամանքներ, տարբեր հրապարակումներ կան, դրվագներ կան, ես չեմ ուզում հիմա ցիտել։ Արդյոք, այսպես ասած, Թումանյանցը չի բերի այս հաջորդիվ կատարվող գործողություններում Անդրեասյանի ազդեցությունը մնալով կազմում։ Ունենք մտավախություն, ունենք մտավախություն, բայց մեր մի այդ դիումներ մենք սրա մասին չենք խոսել, ավելի շատ մենք ինստիտուցիոնալ խնդիրներ ենք դրել եւ արդարադատության նախարարության ներկայացուցիչը, չգիտեմ ինչի, կոչում էր դրանք, որոնք մեր բացարձակ կապ չունեն, մենք այդ հիմքով չէինք բացարկել ներկայացրել, բայց ին համար ընդունելի չի նաեւ այս սոլիդարությունը արդարադատության նախարարության, որովհետև հանգամանքներ են փոխվել, նոր փաստեր կան եւ սա այն դեպքը չի, որ համերաշխության սկզբունքով պետք է առաջնորդվի։ Արձանագրվել են բավականին բաներ եւ հարցադրումների նման ձևով պատասխանելը ճիշտ ասած իմ համար ընդունելի չի։ Դա պետական մարմնի ներկայացուցիչի համար կարծում ճիշտ վարվել է եւ չի վարվել է կերպ չի։ Պարոն Աբդալյան, իսկ ԲԲԽ-ի սոլիդարության մասին ինչ կարող եք ասել, նկատելի է, որ նախագահը պարբերաբար ձեր ներկայացուցիչին ընդգոտում էր, մեկ անգամ էր ասեց 54 կետերը պետք է պարզաբանեն եւ այլն, այսինքն արդեն շտապողականություն է դրսևորում ԲԲԽ-ում։ Ես կմնամ մեկնաբանությունից 54 կետերի մասով մի քիչ ավելի որովհետև հարցերակետներ կուղարկեցությանը վերաբերող թեմային են դեպքում, երբ որ միեդը արձանագրել է, որ օրենսդրությունը հստակ չի, մեր նախարարության ներկայացուցիչը ասում է, որ ամեն ինչ լավ է, հստակ է, այսինքն եթե ձեր համար հստակ է եւ միեդը նման բան արձանագրել, դուք ասելու բան չունեք, դա հեչ կապ չուներ 54 կետերի հետ։ Ես առումով ես համաձայն եմ ձեր հետ։ Ակնկալիքներից խոսելով թեև դեռ շուտ է, պարոն Անդոնյան, ինչ կարող եք ակնկալել ԲՏԽ-ի կազմից, հաշվի առնելով, որ էլի ընդհանրություններ կան, այսպես ասած, սրտաճումներ կան կոնկրետ նշանակողների հետ։ Չգիտեմ, հենց Աթաբեկյանը ԿՊ-ական պատգամավորի բարեկամական կապ ունի, Թումանյանցը Կարեն Անդրեասյանը նոր պաշտոն ունի, Թումանյանցը դեռևս շարունակում է իր նախկին ընկերների հետ շփումը, առհասարակ այս առումով։ Սկզբունք ունեմ ես գործելավոճ, դա շատ երկար տարիների ընթացքում ամրապնդված է,
մենք կանենք այն ամեն ինչ, որ պետք է անենք, եւ թող լինի այն, ինչ որ լինելու է։ Այսքան։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ, սա ճիշտ սկզբունք է ապրելու, աշխատելու համար։ Շնորհակալություն։